Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք օրլրատվականի հիմնական թողարկումը։ Արցախում փակ և դժվար անցանելի ճանապարհներ չկան։ Քաղաքաշինության նախարարության ենթակայությամբ գործող կազմակերպություններն առավոտից մաքրում են միջպետական ու պետական նշանակության ճանապարհները։ Ստեփանակերտի Սանմաքրում համայնքային կազմակերպությունը մայրաքաղաքում ձնամաքրման աշխատանքներն իրականացնում է տեխնիկական պարկն ամբողջությամբ օգտագործելով։ Թածդյունն առավոտյան փոխվեց Արադյան։ Ձնամաքրման աշխատանքները Ստեփանակերտում սկսվել են ժամը 8-ից։ Սանմաքրում համայնքային կազմակերպությունը գործի է դրել եղած տեխնիկական բոլոր հնարավորությունները, այնպես որ մայրաքաղաքում փակ և դժվարանցանելի փողոցներ չկան։ Ունենք 3 հատ մեծ ձնահավաք աղցան մեքենաներ, 2 հատ ԶԻԼ մագնեշի ՄԴԿ և 1 հատ ԿԱՄԱԶ մագնեշի ձնահավաք աղցան ավտոմեքենա։ Այս րոպեին աղ չենք ցանում, մենակ ճանապարհներն ենք մաքրում։ Մաքրելա մայթերը մաքրում է մի հատ փոքր մինի տրակտոր ենք ասում, այդ տրակտորի միջոցով երևի միջև մին ամենաուշը ասենք, եթե հայտարարել ենք մեր հավաքարարներին ձյունը կտրելուց հետո անպայման դուրս կգան իրենք էլ մայթերը էլ սկսեն մաքրել համապատասխան իրենց համապատասխան վայրերին։ Տեղումների ժամանակ նպատակահարմար չէ աղցանել։ Համայնքային կազմակերպության պատասխանատուները դա նախատեսում են քիչ հետո։ Խնդիրը նույն տեմպով մայթերը մաքրելն է։ Ալեք Մանուկյան փողոցում օգնության են հասել ջրմուղ կոյուղի կազմակերպության աշխատակիցները։ Անանցնելի ճանապարհներ չկան։ Բոլորն էլ արդեն քաղաքում մաքրել են, այնի 2 հատը մաքրում են հրապարակում, ինչպես մի հատ էլ նա երևի Թումանյան փողոցում։ Արցախում անանցանելի ճանապարհներ չկան։ Քաղաքաշինության նախարարության ենթակայությամբ գործող Արցախուղի և Վահե Կարապետյան ընկերություններն ապահովում են միջպետական և ներհանրապետական նշանակության ճանապարհների երթևեկությունը։ Մաքրում են Արցախի հանրապետությունից, Սեփանակերտից, Բերձոր, Հայաստանի սահման ճանապարհ միջպետական ճանապարհահատվածը, կատարում են նաև Սեփանակերտ Նինգի Մարտունի ավտոճանապարհի մաքրման աշխատանքներ և Սեփանակերտ Դրմբոն Մարտակետ ճանապարհահատվածներ։ Ձնամաքրման աշխատանքներին զուգահեռ ավտոճանապարհներին աղավազային խառնուրդ է ցանվում։ Ի դեպ, կենտրոնական ավտոկայանում այսօր չկայացած երթուղիներ չունեն։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, օր։ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ճանապարհներ։ Մասնավորապես այսօր կեսօրին Սյունիքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Գորիս-Սիսիան ավտոճանապարհին կան ձյան մեջ արգելափակված ավտոմեքենաներ։ Դուրս բերելու համար անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Ժամը 15:30-ի դրությամբ փրկարարներն արգելափակումից դուրս են բերել մոտ 120 ավտոմեքենա։ Երեկոյան տեղեկատվությունը թարմացվեց. Գորիս-Սիսիան ճանապարհահատվածը ձնաբուքի պատճառով շարունակ կոմե փակ մնալ։ Հունվարի 29-ին Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարարական ջոկատները որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերել եւ վերադարձրել են 15 աճյուն։ Ռազմագործողությունների ընթացքում զոհված 1 զինծառայողի աճյուն հայտնաբերվել է Մարտունու շրջանից, 13-ը Ջրականի Ջաբրայիլ ուղությունից։ 1 զինծառայողի աճյուն Եղնիկներից, Արեգասարից ադրբեջանական կողմն է փոխանցել հայկական կողմին, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հունվարի 29-ի տվյալներով որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է 1344 աճյուն։ Այսօր փրկարարական ջոկատները աշխատել են Հադրութի շրջանում և Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի տարածքում։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանին առնչվող քրեական գործ է հարուցվել։ ԹՐԹՄ-ը փոխանցում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանի խոսքը, ըստ որի թիվ 1 կայազորի զինվորական դատախազությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով, այդ թվում նաև հանցափորձի և սպանության։ Արևիկ Խաչատրյանը նաև ասել է, որ Ջալալ Հարությունյանը հարցաքննվել է, այս պահին դատավարական կարգավիճակ ունեցող անձ չկա։ Հակամարտության գոտում նոր սրացումներ, հրադադարի ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Շաբաթվա վերջին այս թեմայով ճեպազրույցով հանդես է եկել ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարի տեղակալ գնդապետ Պերեպելկինը։ Ռուսիսկի միրատվորչեսկին կոնտինգենտամ продолжается выполнение задач по контролю за реализацией достигнутых договоренностей о прекращении огня и боевых действий на Горном Карабахе. За прошедший период нарушение режима прекращения огня не отмечено.
Արցախում ռուս ականաձերծողները շարունակում են աշխատանքը ականաձերծման ուղղությամբ։ Նրանք ուսումնասիրել են ավելի քան 120 հեկտար տարածք, հայտնաբերել են մոտ 15,500 պայթունավտանգ առարկա։ Այս մասին հայտնել են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Հայտնաբերված զինամթերքի մեջ արդեն կան ավելի քան 6,800 հրետանային արկեր և 3,400 տարբեր տրամաչափի փամփուշներ, ինչպես նաև ավելի քան 730 ականանետ և ավելի քան 1,100 նռնակ։ Միայն 3 ականաձերծողները հայտնաբերել են 115 պայթունավտանգ առարկա, որոնց մասին տեղեկատվությունը ստացվել է տեղի բնակչությունից։ Շաբաթն ամփոփել է հումանիտար ականաձերծման կենտրոն հիմնադրամը։ 2021 թվականի հունվարի 25-ից մինչև հունվարի 29-ը ներառյալ կենտրոնի կողմից հայտնաբերվել և Այգեստան գյուղի տարածքում ոչնչացվել 4756 տարբեր տեսակի արկ և զինամթերք։ Աշխատանքներ են տարվել նաև Մարտունի քաղաքի տարածքում։ Արդյունքում հայտնաբերվել և ոչնչացվել է 199 տարբեր տեսակի արկ և զինամթերք, որոնցից 2-ը 100 կիլոգրամ քաշով օդային ռումբեր էին։ Այս պահին աշխատանքները շարունակվում են Այգեստանի, Խնածախի և Մարտունի քաղաքի տարածքներում։ Հումանիտար ականաձերծման կենտրոնը բնակչությանը խնդրում է զինամթերքներ կամ անծանոթ առարկաներ հայտնաբերելու դեպքում զանգահարել հումանիտար ականաձերծման կենտրոնի թեժգից 6133 հեռախոսահամարով։ Զանգերը անվճար են։ Ադրբեջանի տարածքում շփման գծից մոտ 15 կիլոմետր հեռավորության վրա բացվել է ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության համաձայն բացման արարողությանը մասնակցել են Ադրբեջանի Պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը, Թուրքիայի ազգային պաշտպանության փոխնախարար Յունուս Էմրե Գարաոսմանոգլուն և Ռուսաստանի Պաշտպանության փոխնախարար Ալեքսանդր Ֆոմինը։ Ռուս-թուրքական համատեղ դիտորդական կենտրոնի պահպանումն իրականացնելու է ադրբեջանական բանակը։ Կենտրոնի տեղակայման վայրի տարածքի ընդհանուր մակերեսը կազմում է մոտ 4 հեկտար։ Դիտորդական կենտրոնի թուրքական անձնակազմը ղեկավարում է գեներալ-մայոր Աբդուլա Գաթիրչին, ռուսական անձնակազմը գեներալ-մայոր Վիկտոր Ֆլորենկոն։ Դիտորդական կենտրոնից երկու երկրների զինվորականները հետևելու են հակամարտության գոտում հրադադարի պահպանմանն ու նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների միջև ձեռքբերված մյուս պայմանավորվածությունների կատարմանը։ Նախնական փուլում կենտրոնում աշխատելու է 60 թուրք և 60 ռուս զինվորական։ Հրադադարի դիտարկումն էլ իրականացվելու է հիմնականում տեխնիկական միջոցների, այդ թվում անօթաչու թռչող սարքերի օգնությամբ։ Մոսկվայում այսօր նախատեսված է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետների առաջին հանդիպումը։ Այս մասին տեղեկատվությունը դեռևս 3 օր առաջ հաստատել էին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Հիշեցնեմ, որ տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապաշրջափակելու նպատակով Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների նախագահությամբ երկկողմ աշխատանքային խումբ ստեղծելու համաձայնություն էր ձեռք բերվել հունվարի 11-ին Մոսկվայում 3 երկրների ղեկավարների երրակողմ հանդիպման արդյունքներով։ Միջազգային լրահոսի առաջին տողերում այսօր Լիբիան է, Չինաստանը և Լեռնային Ղարաբաղը։ Տեղեկատվական վարկանիշը պահպանում է նաև կորոնավիրուսը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները Չինաստանում են պարզելու վիրուսի բռնկման պատճառները։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի լուծումը մի շարք պետությունների և միջազգային կազմակերպությունների համար առավել ակտիվ քննարկման թեմա է դարձել 2020-ին Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված պատերազմից հետո։ Այս անգամ հարցին անդրադարձ է կատարվել Լատվիայի արտաքին գործերի նախարարի տարեկան հաշվետվության ժամանակ։ Նշվում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը համագործակցելով միջազգային հանրության հետ պետք է շարունակեն փնտրել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի լուծումը։ Ըստ հաշվետվության, Եվրամիությունն ընդգծում է, որ հակամարտության կողմերը դա պետք է անեն ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Հարաբերությունների և կարգավիճակի հստակեցումը անհրաժեշտ նաև Լիբիայում, որտեղ տեղակայված օտարերկրազորքերը և վարձկաները հոկտեմբերին ՄԱԿ-ի նախաձեռնությամբ կնքված զինադադարի համաձայն պետք է հունվարի 23-ին դուրս գային Լիբիայի տարածքից, սակայն մինչ այս պահը կողմերը որևէ հայտարարությամբ հանդես չեն եկել, զորքերը շարունակում են մնալ տարածաշրջանում։ Հունվարի 29-ին հայտնի է դարձել, որ Լիբիայի վերաբերյալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ՄԱԿ-ում ԱՄՆ գործերի ժամանակավոր հավատարմատար Ռիչարդ Նուսը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները կոչ է անում Ռուսաստանին, Թուրքիային և
Արաբական Միացյալ Էմիրություններին, հարգել Լիբիայի ինքնիշխանությունը և անհապաղ դադարեցնել ռազմական միջամտությունը Լիբիայում։ Զորագրված հրադադարի համաձայնագրի համաձայն ԱՄՆ-ն Թուրքիային և Ռուսաստանին կոչ է անում նաև անհապաղ նախաձեռնել իրենց ուժերի և այլ խմբավորումների դուրսբերման գործընթացը։ Երկրի ներսում հարցերը կարգավորելու համար ժամանակավոր կառավարության անհրաժեշտություն կա։ ՄԱԿ-ի Ժնևյան բաժանմունքի մամուլի ծառայության տարածած հայտարարությունից պարզ է դառնում, որ Ժնևում փետրվարի 1-ից մինչև 5-ը միջլիբիական բանակցությունների նոր փուլ է անցկացվելու, որի ժամանակ կողմերը քննարկելու են նախագահական խորհրդի ստեղծումը և վարչապետի թեկնածությունը, ինչը նախատեսված է ճանապարհային քարտեզով, որը Թունիսում ընդունվել է անցյալ տարվա նոյեմբերի կեսերին։ Նշվում է, որ ժամանակավոր միասնական գործադիր իշխանությունն առաջին հերթին կոչված է լինելու Լիբիան հասցնել ազգային ընտրությունների, որը պետք է տեղի ունենա 2021 թվականի դեկտեմբերի 24-ին։ Անցյալ շաբաթ ամերիկյան ռազմանավերի խմբի հարավ-չինական ծովի ջրատարածք մտնելը առիթ է հանդիսացել Հնդկախաղաղ օվկիանոսյան հրամանատարության հայտարարության տարածմանը, որտեղ նշվում է, որ Թեոդոր Ռուզվելտ խումբն ուշադիր հետևել է Չինաստանի ժողովրդական ազգագրական բանակի ծովային ուժերի և ավիացիայի բոլոր գործողություններին, և այդ ընթացքում նրանք որևէ սպառնալիք չեն ներկայացրել ԱՄՆ-ի նավերին, ինքնաթիռներին կամ նավաստիներին։ Այնուհետև նշվում է, որ Միացյալ Նահանգները մտադիր է շարունակել գործողություններ իրականացնել հարավ-չինական ծովում, որպեսզի ցույց տա ամբողջ տարածաշրջանում իր օպերատիվ ներկայությունը։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի մամուլի քարտուղար Ջեմ Պսակին իր ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, որ Միացյալ Նահանգները վերանայում է Չինաստանի հետ հարաբերությունները, այդ թվում նաև առևտրային հարաբերությունները։ Ազգային անվտանգության թիմը նախագահ Ջո Բայդենը, նոր հաստատված պետքարտուղար Էնթոնի Բլինկենը ուսումնասիրելու են ազգային անվտանգության հետ կապված բոլոր օբյեկտները, այդ թվում Չինաստանի ժողովրդավարական հանրապետության հետ մեր հարաբերությունները, հայտարարել է Պսակին։ Միջազգային մամուլի առաջին տողերում Չինաստանը հայտնվել է ոչ միայն քաղաքական հարաբերությունների, այլ նաև մեկ տարի շարունակվող համաշխարհային աղետի կորոնավիրուսի սկզբնաղբյուրը լինելու պատճառով։ Օրեր առաջ հայտնի էր դարձել, որ առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները պետք է ժամանեն Չինաստան ուսումնասիրելու կորոնավիրուսի համավարակի ծագումը։ Այդ նպատակով երեք փորձագետների խումբը այցելել է Ուհանի հիվանդանոցներից մեկը, որտեղ բուժվել են COVID-19-ով առաջին հիվանդները։ Կազմակերպության Թվիտերյան էջում հայտարարվել է, որ փորձագետների թիմը նախատեսում է այցելել հիվանդանոցներ, շուկաներ, ինչպիսիք են օրինակ Ուհանի ծովամթերքի շուկան, որը հայտնի է որպես վիրուսի բրընկման օջախներից մեկը, Ուհանի վիրուսաբանության ինստիտուտը, լաբորատորիաներ և հաստատություններ։ Կորոնավիրուսը ակտիվ տարածվում, բժշկական հանրույթն էլ դրանից բուժվելու և չվարակվելու ակտիվ քայլեր է կատարում։ Ստեղծվել են տարբեր տեսակի պատվաստանյութեր, որոնք արդեն մի քանի երկրներում կիրառվել են։ Հունվարի վերջի տվյալներով ամբողջ աշխարհում հակակորոնավիրուսային պատվաստանյութի ավելի քան 85 միլիոն դեղաչափ է կիրառվել։ Իսրայելը բնակչության պատվաստումների մակարդակի առումով շարունակում է մնալ առաջին տեղում։ Քիչ հարուստ երկրները սպասում են COVAX ծրագրին, որի համաձայն տարեվերջին այդ պետությունները կստանան 2 միլիարդ դեղաչափ։ Մի քանի այլ երկրներ հաստատել են պատվաստանյութերը, բայց առայժմ չեն սկսել դրան կիրառել։ Մասնագետներն ասում են, որ բոլոր պատվաստանյութերը պետք է կիրառել 2 դեղաչափով վիրուսից լիարժեք պաշտպանվելու համար։ Արմինե Պետրոսյան, օրը։ Արցախը շարունակում է մնալ այն կետերի թվում, որտեղ ավանդական մրցակիցները դեռ համագործակցության հնարավորություն են տեսնում։ Լեռնային Ղարաբաղի, Ուկրաինայի, Լիբիայի և Հյուսիսային Կորեայի ապամիջուկայնացման հարցում ԱՄՆ-ն և Ռուսաստանը գործակցում են և ցանկանում են շարունակել երկխոսությունը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Սալիվանը։ ԱՄՆ-ն, Ֆրանսիան և Ռուսաստանը Մինսկի խմբի համանախագահներ են։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի ճեպազրույցի ժամանակ մեզ տեղեկացրել են Լեռնային Ղարաբաղում ընթացող իրադարձությունների մասին, դա գործակցության ևս մի օրինակ է, ընդգծել է դեսպանը։ Արցախի արվեստագետները փորձում են փոքրինչ մեղմել հետպատերազմյան ծանր մտնոլորտը։ Ստեփանակերտի քաղաքապետարանի մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության բաժնի նախաձեռնությամբ 3 երեկոյան Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի դահլիճում մեծարման երեկո էր, նվիրված մեծ կոմպոզիտոր Արնո Բաբաջանյանի 100-ամյակին։ Հանդիսատեսին է ներկայացվել Բաբաջանյանի ստեղծագործական կյանքը, հաղորդակից դարձնելով նաև մշակութային հարուստ ժառանգությունը։ Երեկոյին մասնակցում էին մայրաքաղաքի մշակութային տարբեր օջախների սաներ ու դասատուններ, հանդիսատեսի դատին են ներկայացրել բացառապես սիրո երգեր և մեղեդիններ։ Арно Арутюнович – один из тех композиторов, которого знали все, весь мир.
и восхищались его произведениями. Все его сочинения, все его произведения, все его песни разлетаются по миру. И сегодня мы, хотя и находимся в таком режиме, в особом режиме, после войны столько потерь, тем не менее мы хотим доказать всему миру, что Арцах жив, Арцах будет жить и процветать. И будут услышаны песни Арцаха со всех концов мира. Песни его великих сынов и великих творцов. Հայտարարություն է տարածել աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարությունը։ Ըստ այդմ, փետրվարի 1-ից գերատեսչության վերաբերող հարցերի և դիմումների ներկայացնելու համար անհրաժեշտ է այցելել Ստեփանակերտ քաղաքի կնունյանցների մեկ հասցեում գտնվող մասնաշենքի առաջին հարկում գործող դիմումների բաժին։ Մանրամասն հարցերի համար կարող եք զանգահարել 047 94 54 43 հեռախոսահամարով։ Վաղը առավոտյան ժամը 8-ից 10-ն ընկած ժամանակահատվածում Արցախում ֆիքսված համացանցը անհասանելի կլինի։ Այդ մասին հայտնում է Ղարաբաղ Տելեկոմ ընկերության կայքը։ Ստեփանակերտ Գորիս ճանապարհահատվածում նախատեսվում է օպտիկամանրաթելային մալուխի հետ կապված պլանային և վերականգնողական աշխատանքներ, ինչի պատճառով ֆիքսված համացանցը անհասանելի կլինի Արցախի ամբողջ տարածքում։ Եվ վերջում նորից ճանապարհների մասին։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Փակ են մասնավորապես Վարդենյաց Լեռնանցքը, Սյունիքի մարզի Գորիս-Սիսիան ավտոճանապարհը, Սարավան-Զանգեր հատվածում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ստեփան Սմիդա-Լարս ավտոճանապարհը փակ է բեռնատարների համար, ռուսական կողմում կուտակված է մոտ 400 բեռնատար ավտոմեքենա։ Արգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի և խաղաղ գիշեր։